Քրիստոսով եղբայրներ քույրեր։ Միջև Տիրոջ խոսքը կարդալ ես կուզեի, որ բոլորը սրտի խորքից ասենք փառք Աստծուն։ Մենք կանչված ենք նրա համար, որպեսզի կարողանան գնահատել Տիրոջ արած բոլոր բարիարությունները։ Իրանին այն հավատացյալին, որը խորապես հասկացել է Տիրոջ ողորմությունը, Տիրոջ բարությունը, որ ամեն վայրկյան կա մեր կյանքում։ Նա որի որ շատ է բացվել, նա շատ է փառք տալիս Աստծուն։ Երբևիցե մի մոռացեք, ինձանից սկսած, չպետք է մոռանանք ովքեր ենք եղել մենք։ Որտեղից է բերել Տերը մեզ։ Երբեք մի մոռացեք, ինչպես Մարգարեն ասում է, որ մենք ընկած ենք արյան մեջ։ Պորտը կտրված չէր մեր։ Մեր կողքով անցան շատերը, բայց ոչ մի բան չկարողացան մեզ անել։ Եվ երբեք ձեռքը չմեկնեցին եւ չեն էլ կարող մեզ օգնել։ Բայց Տերը ինքն ասում է, որ ես ձեր կողքով անցա, բայց չանցա։ Կանգնեցի եւ ասեցի ապրե, քեզ ասեցի, եւ քեզ մաքրեցի, եւ քեզ լվացի, եւ քեզ հանդեսներ հագցրեցի։ Բայց գրված է, բայց դու մեծացար, չգնահատեցիր։ Բլուրների վրա տարբեր տեղերում կրկուրքեր պաշտեցիր եւ շնություն արեցիր եւ շատ բաներ արեցիր։ Դու մոռացար թե որտեղ էիր։ Դու մոռացար, որ դու ընկած էիր արյան մեջ կողված եւ ես քեզ ասեցի ապրել։ Երբ որ մենք հավատքի գալիս ենք, նոր բացվում է մեր աչքերը, որ քանի անգամ դեպքեր եղել են, որ պիտի մենք մեռնեինք։ Մենք չպիտի լինենք հիմա։ Մեր գերեզմանին ծառ էր աճել, քանի տարվա ծառ աճած կլներ, խոտը ամեն տարի բուսած կլիներ։ Բայց Տերը մեզ գտած նրա համար, որ մենք գնահատելով Տիրոջը շնորհակալություն հայտնենք։ Քրիստոսով եղբայրներ քույրեր։ Աշխարհում էլ մարդիկ կա, որոնք իրար գնահատում են։ Երբ որ մեկը ինչ-որ մի բան է արել, բարություն արել, առավել մենք պետք է խորը գնահատենք Աստված ամեն վայրկյան է մեր նկատմամբ բարի, ինքը բարիար է։ Մենք պետք է ամեն ինչի համար շնորհակալ սիրտ ունենանք, որովհետև ինչքան էլ որ փառավորենք մեր Աստծուն, դարձյալ շատ քիչ է, գիտեք։ Հարց եմ ուզում տալ, ինչն է պատճառը, որ գրված է երկնքում սերոբենները եւ քերոբենները, որոնք գիշեր ցերեկ փառավորում են Աստծուն ասելով սուրբ է զորած Աստված։ Սերոբենները մարդ չեն եղել, երկրի վրա չեն ապրել։ Նրանք այս կյանքում չեն ապրել, մեղավոր չեն եղել, որ նրանք այդպես Տիրոջը երկրպագում փառավորում են։ Բարավել մենք, որ մահից մեզ կյանքի է փոխել, խավարից դույս, որտե գրել է մեզ։ Շատ անգամ գիտեք, ասում են, մեր բախտը բերել է։ Աշխարհում մարդիկ նայում են մեկը, որ ունում հարստություն կամ ինչ-որ մի բանի ասել, ասում են, այս տղայի բախտը բերեց։ Ես ինչ լավ կնիկ առավ, ինչ հարուստ է, վերջ էսպես։ Եղբայրներ, քույրեր, մեր բախտն է բերել։ Մենք շնորհք ենք գտել Տիրոջ առջև, իր որդու թափած արյան, մեզ ասում է, որդիներ, տղակներ ու աղջիկներ եք դուք ինձ համար։ Մանավանդ գինը արծաթ չի եղել, ոսկի չի եղել, այլ Քրիստոսի պատվական արյունը, որ նա համաձայնվեց։ Գրված է Աստծո որդին, որ Աստծո որդի էր, թողեց երկնային փառքը, մարտացավ մեր նման մարդկանց որդիներին, որ Աստծո որդի դարձնի։ Նա Աստծո որդի էր, բայց մարտացավ, որ մեզ Աստծո որդիներին, մարդկանց որդիներին Աստծո որդի դարձնի։ Դա ամենամեծ հրաշքն է։ Թող Տիրոջ մեծ անունը փառավոր լինի։ Ես մի բան խնդրեմ ձեզ։ Ես չեմ ուզում այստեղից մեկ այսպես գնա։ Եթե Տերը բացի մեր աչքերը, մենք տեսնենք, որ Տերը ներկա է։ Հրեշտակների մեծ բանակ էլ կա այստեղ։ Տերը ներկա ինչի համար։ Ընդամենը տեսնի ոնց են քարոզում։ Նա եկել է իր եկեղեցում մեծ գործ կատարի։ Իսկ այդ մեծ գործը մեզ հետ հանդիպելն է, նրա հետ հանդիպելն է։ Տերը ուզում է մեզ, որպեսզի զորացնի, սրտերը մաքրի,
թուլացածը, ընկածը, ընկճվածը, տարապյալը ոտքի կանգնեցնի եւ հանդեպ բժշկի։ Տերը չուզում այստեղից պարապետ վերադառնա։ Ինչպես իր խոսքը չի ուզում, որ նորից պարապ հետ գնա, չի գնա։ Ինչպես անձրևն իր արդյունքը բերում, այդպես տեղ տանք իր խոսքին, որ այդ արդյունքը բերի մեր կյանքի մեջ։ Աստծո գենաց խոսքը, որ այսօր մենք լսում ենք, թող փառավոր իր անունը։ Երեմիա մարգարեության իր խոսքերում հետևյալն ասում։ Երեմիա մարգարեության 9-րդ գլուխ 23 խոսքից պիտի կարդամ։ Երեմիա 9:23-ը Տերը այսպես կսե։ Ինչ է ասում Տերը։ Իմաստուն իր իմաստությունով չպարծի։ Ու զորավորը իր զորությունով չպարծի։ Հարուստը իր հարստությունով չպարծի։ Հապա ան որ կպարծի, թող ասով պարծի։ Ուղղություն է տալիս, ինչպես ինչով պարծի, որ կհասկանա ու զիսկ ճանչնա եւ գիտե թե ես եմ Տերը, որ երկրի վրա ողորմություն, իրավունք ու արտարություն կենեմ, քանզի ես ասոնց քաչիմ կսե Տերը։ Նրանք, որ իրան են ճանաչում, նրանք, որոնք Աստծո հետ մոտիկ կապ ունեն, որոնք վայելում են Աստծո ներկայությունը, նրա քաղցր ողորմությունը, Քրիստոսով եղբայրներ քույրեր, եթե մենք նայում ենք Աստծո խոսքում, երբ որ Տեր Հիսուսը շրջում էր եւ կատարում էր հրաշքներ եւ զորություններ, դուք լավ գիտեք այդ մասին։ Տերը պետք է անցներ, մեծ ամբոխ էր ավակված, այնքան շատ էր ժողովուրդը, մեկը իր հիվանդ էր բերել, մեկը իր վերջադրողությունը, մեկը դժվարությունը, բայց մի անձնավորություն կար, որ ընդհանրապես չի գրված, նա հոգս ուներ, կարիք ուներ, նեղության մեջ էր, ինչ որ մի դժվարություն ուներ, իր մոտ մի նպատակ ուներ։ Իրան հավատացյալին, որ առաջի հերթին այդ նպատակով է եկել։ Առաջի նպատակը Քրիստոսի հետ հանդիպելն է։ Համաձայն եք։ Ինչպես երեք եղբայրները այդ մասին ասեցին, երկնայինը, որ կատարվում է, երկրայինը հետևից պետք է գնա։ Ուզես թե չուզես կգնա։ Երբ որ մեկը Տիրոջն է մոտիկանում, Տերը չի ասում, որ դե լավ է մոտեցար։ Տերը իր բոլոր հարցերը, խնդիրները լուծում է։ Նա այդպես պարապ չի թողնի։ Անունը Զաքիոս էր։ Թեկուզ հարուստ էր։ Ժողովրդի կողմից անհարգված մեկն էր։ Դե սովորաբար այն որ ասում է գրպող էր, թալանող էր ժողովրդին։ Թալանչի մարդուն չեն հարգում։ Ոչ էլ պատվում են։ Ինքն էլ հասակով կարճ էր։ Երբեք այդպիսի մարդկանց իրանց պաշտոնը, իրանց դիրքը թույլ չի տալիս, որ բարձրանան ծառը։ Բայց ինչ մտածեց Զաքիոսը։ Ասեց լավ առիթ է։ Թեկուզ ժողովուրդ ինչ կասեն, կողքից կանարգենք, ծաղրեն։ Ես ուղղակի ուզում եմ մի հատ Հիսուսի մի հատ տենեմ, այդ ով է դի։ Գոնե մի հատ տեսնեմ, լավ տեսնեմ։ Շատ այն առաջ Խրուշչովը որ եկավ Հայաստան, հիշում եմ, գյուղից մենք էլ ոդկով երեխային իջան, ժողովուրդը աճ ձախ ճանապարհի կողքը լիք հավաքվել էին։ Մի հատ գոնե Խրուշչովին տեսնեին։ Մի հատ տեսնելու համար այդքան ճանապարհ են կտրե եկել։ Քանի կիլոմետր վերևի գյուղերից։ Ես էլ էի գնացել։ Ընդամենը մի հատ եկավ ու անցավ ճանապարհով։ Զաքիոս ասեց մի հատ գոնե տեսնեմ։ Հիսուսը եկավ որ պետք է անցներ, ուշադիր եղեք։ Կանգնեց ծառի տակ եւ ասեց Զաքիոս, ոնց որ բարձրացել է ծառը, ավելի շուտ արագ իջիր։ Բարձրանալը շատ հեշտ է, դժվար է, ավելի կարող ասել դժվար է, բայց իջնել է որ լսեց վազելով, բանով իջավ։ Այսօր քո տուն եմ գալու, Զաքիոս։ Գրվածը մարդիկ տրտնջացին։ Մարդիկ նեղացան ասին, «Էլ մեկը չկտա մեկի տունը գնարից մեղավոր, ես շատ մեղավոր տունը գնաց»։ Քրիստոսով եղբայրներ եւ քույրեր։ Աստված տեսնում է մեր բոլորի փափագը։ Ինչ փափագով ենք եկել այստեղ։ Ինչ կարոտով ենք եկել, ինչ ծառավով ենք եկել արջև։ Իսկ Աստված ծառավին ջուր է տալիս։ Փափագողին հայտնվում է։ Փնտրողը գտնում է։ Թակողին անպայման պետք է բացի։ Խնդրողին տալիս է։ Զաքիոսը շատ զարմացավ։ Գնաց տունը։ Ինչ եք մտածում, Տեր Հիսուսը ոնց արեց, sense մի հատ թարս նայեց, խալիներին հարստության հասկացրեց Զաքիոս, «Ես ինչ կյանքի մեջ ես, ես որտեղից քեզի»։ Ոչ։ Հիսուսի սիրալի աչքերը, երբ որ քարեն քեզ, ամբողջ քո ներքնաշխարհը կփոխվի։
Ինչ եք մտածում, Պետրոսին ինքը թարս նայեց Հիսուսը, որ Պետրոսը զղջաց։ Հիսուսի հայացքի մեջ միան քաղցրություն կա, սփոփանք կա։ Եղբայրներ, քույրեր, Զաքեոսը արդեն իր խոսքն ասեց Տեր, որտեվ խավարի մեջ լույսը ծագեց։ Տեր, ունեցվածքս քեզ աղքատներին կտամ, Զաքեոս, ով քեզ ասեց, իդ ինչ կատարավ քո կյանքի մեջ, իդ ինչ գուտ առաջացավ, անգութ էիր։ Ոնց փոխվավ գտուչամ, որ ինձ զրկել եմ չորեկ պատիկ պետք է հատուցանեմ։ Այսօր այս տանը փրկություն եղավ։ Քրիստոսով եղբայրներ, քույրեր, այսօր այս տանը, այսօր այս հոգում փրկություն կլինի։ Եթե ինքը կարողանա սիրտը բացել Տիրոջ առջև։ Շատ անգամ գիտեք ինչ, այսպեսի մի սովորություն կա, ինչ որ ամեն անգամ գալիս ենք, Տեր ես հոգս ունեմ, Տեր ես հոգս ունեմ, Տեր ես նեղություն ունեմ, Տեր դժվարություն, ես խնդրեմ մյուսը։ Դա երկրորդը թող լինի։ Առաջինը փափագիր Տիրոջը, իր հետ հանդիպելու։ Իր հետ հանդիպելու։ Ինչպես Հովհաննեսն ասում է, մենք որ տեսանք, կյանքը հայտնվեցավ, ու տեսանք ձեզի ենք պատմում։ Ինչպես մենք ունենք հոր հետ հաղորդություն, հաղորդակցություն, այնպես էլ ուզում ենք, որ դուք էլ ունենաք։ Կենտանի կապ Աստծո հետ։ Մտերմություն։ Պատահական չի, որ գրված է ես կանգնած եմ։ Թակում եմ քո դուռը, սրտի դուռը, բաց արա, որ ես ներս մտնեմ։ Եթե չբացես ներս չեմ մտնի։ Ընտրիկ չեմ կարող քեզ հետ ունենալ։ Եթե որի դուռը գանք փտակենք, չբացեք, ո՞նց քեզ հետ ընտրիկ ունենանք։ Ո՞նց պետք է հացը ուտենք։ Եթե դուռը չբացես, այսօր Տերը թակում է, որ մեր սրտի դուռը բացենք։ Միտեք Եղիա մեծ դժվարության մեջ չէր։ Երբ որ գնաց քանի օր 40 օր գիշեր գնաց Քորեբ լեռը։ Մեծ նեղության մեջ էր, որտեղ Եզաբելը ինչքան մարդկանց էր սպանել։ Եվ գիտեք առաջի հանդիպան ժամանակ Տերն ինչ ասեց. Եղիա, հոս ինչ բան ունես, այսինքն քեզ եկել այստեղ։ Եվ գիտեք առաջի խոսքը ինչ ասեց. Տեր, քո նկատմամբ ունեցած նախանձավորություն առաջինից բերեց, այսինքն քեզ հետ հանդիպելու, բայց ես նեղություն էլ ունեմ, այսպեսի դժվարություն էլ կա։ Առաջինը քո նկատմամբ ունեցած նախանձավորությունը քեզ հետ հանդիպելու։ Իրանի այն հավատացյալին, որ այսօր Տիրոջ հետ պետք է հանդիպի, եւ դուք երանելի կլինեք այսօր Տիրոջ փառքը տեսնելուց։ Ես մի խնդրված կունեմ ձեզ, իմ կյանքից մի բան եմ ուզում ասել։ Ամենամեծ Տիրոջ մեծ զորությունը, մեծ ճաշակելը եղել է, երբ որ ես ծոմապահության մեջ եմ եղել, ծոմապահության աղոթքի։ Ովքեր թույլ են ծոմապահության մեջ, այսօրվանից ծոմապահության աղոթքի տեղ տվեք։ Ծոմապահության աղոթքի տեղ տվեք։ Բարամ եղբոր հետո կասեք, ինձ հետո կասի դրա արդյունքը։ Եղբայրներով հավաքված ենք, ծոմի մեջ ենք։ Երկար աղոթք էր գնում։ Ծոմի ժամանակ, գիտեք ինչ, մի բան եմ ուզում ձեզ խնդրել ու շատիր եղեք, սխալ չհասկանաք։ Միտե ես հոգս չունեի, դժվարություն չկար, խնդրեմ չկա։ Այդ պահին մենակ խնդրում եմ Տիրոջ, Տեր, քեզ եմ ուզում։ Ինչ կլի, Տեր ինձ մոտեցի։ Ինձ մոտեցի։ Ես իրան չէի տեսնում, բայց ես հավատալով իր խոսքին, ես գիտեի, որ ինքը կանգնած է։ Այդ այդպես ասում է, Տեր ինձ մոտեցի։ Հետո չի ասում, բոլորին մոտեցի, վերջում ինձ։ Շատ անգամ մարդիկ կան, որ նոր հավատքի մեջ են, իբր տասուն ցույց են տալիս, այնքան ես բարի եմ, այնքան լավ, ուզում եմ Տերը, բոլորին հասի վերջում ինձ։ Չէ, ես այդպես չեմ ասում առաջին ինձի։ Ամեն մեկը թող այդպես ասի, Տեր, ես եմ ուզում քեզ հետ հանդիպել։ Ես եմ ուզում եմ քեզ շաշագել։ Մեկ էլ այդ ժամանակ Տիրոջ փառքը երևաց։ Տիրոջ փառքը անպատմելի է դա։ Այդ երկնային զորությունը կյանքի մեջ եկավ, զգացեց ձեռքերից իջավ։ Այն որ ասում են հազարավոր վոլտերը դի այդ բան չէ, դի այդ ուրիշ է։ Հազարավոր հոսանքի վոլտը քեզ կսպանի։ Բայց Տիրոջ զորությունը մարդուն ապրեցնում է, մաքրում է։ Իդի չավ միջև ոտքիցս որ հասավ այդ զորությունը միջև սիրտս, այդ սիրտը լրիվ հալվեց, այդ սիրտը լրիվ փոխվեց։ Այսօր թող դա էլ կատարի բոլորի կյանքում։ Միջև ոտքից ծայրը։ Ես չէի զգում, որ ես երկրի վրա եմ, ծնկի վրա եմ։ Եթե գնար մի քանի ամիս, ոչ կձանձրանա մարդը, ոչ կթուրանա, ոչ էլ ծնգելը կցավան։ Թեկուզ եղբայրները աղոթքը վերջացրել էին, բայց այդ երկնային կյանքը զորությունը դեռ մեջից չէր արանում։ Քրիստոսով եղբայրներ եւ քույրեր, ժամանակն է
Տիրոջը մոտիկանալ ժամանակն է։ Տիրոջը ճաշակել ժամանակն է։ Թող ամենակարևոր հոգսը, առաջի հոգսը, թող շատ դա լինի։ Թող դա լինի մեզ բոլորիս համար։ Դավիթ թագավորը միտի հոգսեր չուներ, հա՞։ Միտի հոգսեր չուներ, հիշում եք։ Դավիթ թագավորը իր բանում ինչ էր ասում, հա՞, հիշում եք։ Եղբայրները քույրեր։ Դավիթ թագավորը իր Սաղմոսներում ինչ ասեց։ 27-ի 4-ը, Սաղմոս 27:4 Բան մը խնդրեմ Տիրոջից ու ասիկա կաղաչեմ։ Բան մը, այսինքն մի բան խնդրեմ ու ասիկա կաղաչեմ, որ իմ կյանքի բոլոր օրերը քո տան մեջ լինեմ, քո վայելչությունը տեսնելու։ Այսինքն ասում եմ մի բան, այդ մի բանը թող կատարվի, թող այդ մի բանը այսօր կատարվի մեր կյանքում, որ Տերը հայտնվի մեր կյանքում, Տիրոջ հետ հանդիպելու։ Նորից եմ կրկնում, մի մտածեք ձեր տկարությունները կմնան ձեզ վրա, ձեր հիվանդությունները, օքսերը, հանդիպելուց Տիրոջ հետ բոլոր խնդիրները, հարցերը լուծվում են։ Մարդիկ այսօր ասում են, մի հատ գոնե ղեկավարին թույլ տան, գոնե թույլ տան, գրվում է, գրանցվում է, ոնց ասած, որ մտնեմ ղեկավարի մոտ, հենց մտնեմ հարցերը կլուծվի։ Մենակ հնարավորություն ունեմ ղեկավարի մոտ մտնեմ։ Քրիստոսով եղբայրներ, քույրեր, բայց Աստծո հետ հանդիպելը ինչքան բարի է բոլորիս համար, ճաշակելու նրան վայելելու, նրա քաղցությունը ճաշակելու։ Ինչի համար վիճակամ երկեկոծում գրված է, ասում է, թեկուզ ես քնանամ, բայց իմ սիրտս թող արթուն լինի, լսեմ իմ սիրեկանի ձայնը։ Թեկուզ գիշեր էլ որ կքնանամ, թող իմ սիրտս արթուն լինի, իմ սիրեկանի ձայնը լսեմ։ Դինամ Տեր ինչ պետք է ասենցի։ Քրիստոսով եղբայրներ, քույրեր, իմ խնդրվածն է, հիմա որ պետք է կանգնենք աղոթքի, հետո աղոթքի տեղ կտրվի վերջը, բայց մի բան խնդրեմ ձեզ։ Չեմ ասում, եթե ինչ որ բաներ կա զգում եք, որ հանդիմանվում եք, մի ծածկեք, խոստովանվեք, մի ծածկեք։ Օգուտ չի դա ձեզ։ Երբ որ Սուրբ Հոգին հիմա գործի ձեր կյանքի մեջ, կարող է շատ բաներ բացահայտվի, էլի մի ծածկեք, անկեղծ ծածկեք Աստծո առաջ, որ այստեղից մեկ այսպես չգնա։ Աստված նայում է մեր փապակին։ Մենք էլ Զաքիոսի նման մյուսների նման մեզ փապակ ունենանք Տիրոջ հետ հանդիպելու։ Եղբայրներ, քույրեր, երբեք Տերը չի կարող չմոտենալ, որտեղ ինքը խոստացել է։ Իր խոսք այո է, իր խոսք ամենն է, բայց պետք է հավատանք դրան։ Հակառակորդ շամին մը կասկածներ կբերի, մտքեր կբերի, դու շատ անարժան ես, հələ քեզ համար շատ տարիներ է պետք, հələ դու գիտես դրան հասնելու համար ինքան ժամանակ է պետք։ Ոչ, հիմա է ժամանակը, այս վայրկյանի ժամանակը, Տեր հիմա եմ ուզում, ես քո կարիքն եմ զգում, անկախ վիճակներից, տկարություններից, վերջին վիճակներից, Տեր ուզում եմ քեզ հետ հանդիպել։ Փապակիր, փնտրիր, երբ որ կզգաս իր մոտիկությունը, ավելի ցկտիր, ավելի մեծ բաներ կանի Տերը քո կյանքում։ Սա է ամենամեծ հրաշքը։ Շատ անգամ գիտեք ինչ որ դեպքերում զորությունների բանի վրա մենք նորից եմ ասում, ինչ որտեղ վերջերչում ուրախանում ենք, բայց ամենամեծ ուրախությունը դու ապրիր ինչպես եղան ապրեց։ Հիշում եք Քորեբ լեռան վրա գրված է փոթորիկ եղավ։ Եղիային շփոթացրեց, Եղիան չասեց, «Էս ինչ մեծ հրաշք տեսա»։ Գրված է երկրաշարժ եղավ, կրակ եղավ։ Եղիան չասեց, «Հիմա պետք է գնամ պատմեմ, որ Տիրոջից կրակ եղավ, երկրաշարժ եղավ»։ Ոչ։ Նա սպասեց այնքան, որ գրված է Տիրոջ մեղմիկ ձայնը։ Այդ մեղմիկ ձայնը ամբողջ շարժ կատարվեց իր մեջ եւ ինքը երեսը ծածկեց։ Խի երկրաշարժից ծածկեց, քամուց ծածկեց, կրակից ծածկեց։ Տիրոջ խոսքի ժամանակ այդ մեղմ բարակ ձայնը, որը երկինք ու երկիր է շարժում, որը սրտներն է փոխվում, որ ազդագում է մարդիկ ամեն վիճակներից, այդ մեղմիկ ձայնը, որը շատ ջրի ձայնի պես է, այդ ձայնը թող խոսի մեզ հետ, այդ ձայնը մեկ լսենք, տեղ տանք դրան, կանգնենք ոտքի։